Վերջին մի քանի տարիներին ընտրության չմասնակցելու պատճառը եղել է մատչելիության բացակայությունը։ Ես կարող էի փոխել իմ տեղամասը, բայց ինձ հարմար է գնալ հենց իմ համայնքում ընտրություն կատարել։ Անմատչելի տրանսպորտը եւս խոչընդոտներից մեկն է, որ ես չուզեցի փոխել։ Այս տարի, երբ որ ունեցանք մենք արդեն շարժական թեկահարթակ եւ դրա օգնությամբ ես արդեն իմ համայնքում մի փոքր էլի դժվարությամբ կարողացա ես մուտք գործել տեղամաս, չնայելով այդ դժվարություններին, ես ուզում եմ, որ ցույց տամ հանրությանը, որ անմատչելի միջավայր լինելով հանդերձ ես իմ քաղաքացիական պարտքը կատարեցի, որ մատչելի դարձնեն վերջապես մեր տեղամասերը եւ դրա համար հաշմանդամություն ունեցող անձանց ներկայությունը այդ գործընթացում ես կարևորում եմ։ Հաղթահարում ես մի մեծ շեմ, բայց նաև իմ համար շատ մեծ մարտահրավեր էր, որ ես կարողացա մինչև վերջ գնալ։ Հանուն ներառական Հայաստանի։ Ցանկացած մարդու ձայն կարող է փոխել շատ բան։ Եվ ես հասա իմ նպատակին եւ իմ ձայնը տվեցի հանուն փոփոխությունների, հանուն ներառականության, հանուն հավասարության։ Եվ ես ուրախ եմ։